Տեք տարբեր երկրներ տարբեր ծրագրեր ունեն, կառուցում են, դա չի նշանակում, որ Հայաստանը եթե նաև ինչ-որ ուրիշ կառուցում է, նույնպես չպետք է անենք։ Մենք էլ մեր տեսանկյունից ենք պետք ունենանք եւ մոտենում ենք եւ ծրագրերը քննարկենք։ Ինչ է դարձնում, ինչ է դարձնում, որ անիմաստի համար շատ է։ Այդ տրանսպորտային փոխադրումներ կատարում են այսօր եւ Թուրքիայով եւ Ադրբեջանով եւ Հայաստանով։ Դա նոր ուղի է։ Չեմ կարծում, որ դա կարող է։ Դուք կարող եք ասել, որ լինելու է։ Օրինակ ձեր նախորդը պարոն Բեգլարյանը վստահաբար ասում էր, որ այո, կլինի, դուք ինչ կարծիք ունեք։ Ցանկալի է որ լինի եւ աշխատանքներ կատարում է ամեն տեսակետի, որ լինի։ Աննախնար